Ինքն ցույց է տալիս այս իշխանության սնանկությունը, ում բնակավայրում ապրելու կամ գերեզմաներ գնալու հնարավորությունը զրկել են, ներդաշնակ են Թուրքիա և Ադրբեջանի մոտեցումների հետ։ Կհայտնվի թակարդում կամ ճահճում, այս իշխանությունները ատում են այն ամենը, ինչ որ կապված է մեր երկրի հերոսական ճանապարհի կամ պատմության հետ, եթե այդ իշխանության գլխում գտնվող անձը չունի բարձրագույն կրթություն։ Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր մեր զրուցակից ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանն է։ Պարոն Աբրամյան, շատ շնորհակալ եմ մեր տաղավարյում հյուրընկալվելու համար։ Պարոն Աբրամյան, նախորդ շաբաթ կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ մի շարք կողմկարույց հայտարարություններ հնչեցրեց, անհրադառնանք դրանցից մեկին, ասում է Արցախը մշտապես թոկ է եղել Հայաստանի վզին, որից ինքը վերջապես ազատվեց, իր շնորհիվ Հայաստանը ազատվեց, եւ ընդդիմությանը մեղադրում է, ասում է, որ դուք հիմա փորձում եք մեզ շեղել այդ օրակարգից եւ կրկին ստիպում եք, որպեսզի Հայաստանը այդ թոկը իր վզին փաթաթի, նկատի ունենալով Արցախը։ Ինչ նկատի ուներ, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ թոկ նկատի ունի, արդյոք իսկապես Արցախը այսպես տարիներ շարունակ մեր տղաները կրվել են, պահպանել են մեր հայրենիքը, հիմա ասում են, որ դա խանգարել է մեր անկախությանը։ Նախ ինքնին ձևակերպումները, որոնք այս կամ այլ դեպքերում օգտագործում են Արցախի եւ արցախցիների նկատմամբ, խիստ անընդունելի են։ Եվ երկրորդ, ինչ վերաբերում է Արցախի հարցի թեմային, որ իշխանությունը փորձում է ներկայացնել որպես հնարավոր ռազմական գործողությունների վերսկսման առիթ, ապա դրա մասին չի կարող խոսել մի իշխանություն, որի ղեկավարը դեռ 2015 թվականին Արցախի կենտրոնական հրապարակում, վերացանդի հրապարակում հայտարում էր Արցախ Հայաստանը եւ վերջ։ Այսինքն այն մարդը, ով նման ձևակերպում է թույլ տվել ցանից դեռ 5 տարի առաջ, որևէ բարոյական եւ քաղաքական իրավունք չունի ընդդիմության որևէ ուժի մեղադրելու Արցախի թեման բորբոքելու եւ Հայաստանի դեմ որևէ ոտնձգության առիթ ստեղծելու համար։ Երկրորդը, նույն այդ իշխանությունները, որ իր քաղաքական ծրագրերում, նախընտրականում, կառավարության ծրագրում, ազգային անվտանգության ռազմավարությունում, երբ որ դա վերանայվեց, Արցախի հարցը դիտարկվում էր որպես ինքնորոշման իրավունքի ուղղությամբ լուծվող հարցը, եւ բնականաբար այս տեսանկյունից Արցախի թեման վերել եւ այս ձեւով ներկայացնելը ինքնին ցույց է տալիս այս իշխանության սնանկությունը, ինքնին ցույց է տալիս անբարոյականության այն մեծ դոզան, որ առկա է իշխանական գործիչների մոտ թեման մոլորեցնելու եւ ցանկացած պահի իր համար հարմարավետ ձեւով ներկայացնելու համար։ Ի դեպ այն, որ Արցախի թեման կամ դրա հետ կապված իրավիճակը որոշակի սրացումներ է առաջացնում Ադրբեջանում, դա նաև էլ ուղիղ կապակցվածություն ունի այս իշխանությունների արտաքին քաղաքական կուրսի հետ, որը իր հռչակած նպատակներին ոչ միայն չի հասել, այլ դրա տապալման պատճառով մեր երկիրը բերել է եւ շատ ավելի թիրախավորված իրավիճակում է դրել։ Պարոն Աբրամյան, այս օրերին լսում ենք, որ տարբեր համիջազգային կարևոր դերակատարներ, այդ թվում ամերիկյան կողմը, Ֆրանսիան, նրանք իրենց հայտարարություններում պարբերաբար շեշտում են, որ շատ կարևոր է Արցախի ժողովրդի վերադարձը հայրենիք, թե երաշխիքներ որևէ չեն ներկայացնում, թե իրենք որքանով են պատրաստ անվտանգությունը։ Չնայած այս հայտարարություններին, հիմա ստեղծվել է մի իրավիճակ, որ հայկական կողմն է, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ անիրատեսական է արցախցիների հետ վերադարձը։ Հիմա ես ցեզ ինչն է, հա, հետ պահում, ինչն է խանգարում ադրբեջանական կողմից այն ճնշումները, որ Նիկոլ Փաշինյանը հակառակ միջազգային այսպես հայտարարությունների նման ինքն է հակադարձ հայտարարությունն է անում։ Գիտեք, Հայաստան այն իշխանությունը, որը Արցախ համարում է ադրբեջանական տարածք, բնականաբար դրա հետ կապված ցանկացած հարցի վերաբերյալ ունենալու է այդպիսի դյուրագրգիր ռեակցիա։ Եվ այստեղ պատահական չէ, որ Հայաստանի իշխանությունների մոտեցումները, ինչպես մի շարք այլ թեմաներով, ներդաշնակ են Թուրքիա և Ադրբեջանի մոտեցումների հետ։ Իսկ միջազգային հանրության և Ռուսաստանից և Միացյալ Նահանգներից և Եվրոպայից հնչող հայտարարությունները, սկսած էթնիկ զտումների, վերջացրած արցախցիների Արցախ վերադարձի թեմայի հետ կապված, ըստ էության ցույց են տալիս, որ միջազգային իրավունքի տեսանկյունից այս հարցը նվազագույնը քննարկելի է, բայց այն, ինչ որ ակնհայտ է և քննարկելի է
միջազգային հիմնական դերակատարների համար, դա անթույլատրելի է հայաստանյան իշխանությունների համար, որովհետև հայաստանյան իշխանությունները իմ տպավորությամբ ունեն պայմանավորվածություն ադրբեջանցների հետ. Նրանք երկուսը իրենց գաղափարական մոտեցումներով համարում են, որ դա պետք է լինի ադրբեջանական տարածք Արցախը եւ վերջ։ Իսկ մյուս տեսանկյունից հայաստանյան իշխանությունները իհարկե խորը գիտակցելով, թե ինչ են արել այդ մարդկանց նկատմամբ, որովհետև այն մարդուն, ում տունը խլել են, ում բնակավայրում ապրելու կամ գերեզմաներ գնալու հնարավորություն զրկել են, այդ մարդը այսօր բնականաբար ունի հոգեբանական եւ ունացած բոլոր առումով լրիվայել իրավիճակ, որին կարող են միայն հասկանալ այնպիսի մարդիկ, ովքեր այդ իրավիճակը վերապրել են։ Եվ Հայաստանի իշխանությունը այսպես խնդիրն է ոչ թե այդ մարդկանց Արցախ վերադարձի իրավունքը ապահովելու կամ դրա համար մեխանիզմներ քննարկելու, այլ պարզապես ստեղծելու իրավիճակ, որի պայմաններում այդ մարդիկ պարզապես կթողնեն եւ կհեռանան Հայաստանից։ Այն սոցիալական ծրագրերը, որոնք իշխանությունը հետևում բնակարանների հետ կապված, որոնք իրականացում են այս պահին մեր երկրում ուղղված արցախցիներին եւ դրան արցախցիների մասնակցությունը ըստ էության ցույց է տալիս իմ ասացի հիմնավորվածությունը։ Հայաստանի իշխանությունը պետք է Հայաստանը նաեւ առանց արցախցիների եւ նրանք բոլոր պայմանները ստեղծում են արցախցիների այստեղից արտագաղթելու համար։ Պարոն Աբրամյան, նաև ադրբեջանական կողմը, մասնապես ինձ նախագահը, հա, Ալիևը, ոգևորվելով այն, որ իր ցանկացած ասած Հայաստանի իշխանությունների կողմից ընդունվում եւ կատարվում է, հիմա էլ սահմանադրությունից անցում է կատարել մի նոր պահանջի, որպեսի խաղաղություն լինի, ասում է, պետք է հայկական կողմը պատժի իր ազգային հերոսներին, քրեական պատասխանատվության ենթարկի ու մասնավորապես Արցախյան առաջին պատերազմի մասնակիցներին։ Դեք եթե ուշադրություն դարձնեք այն մարդիկ, ովքեր այս 3 տասնամյակի ընթացքում թիրախարովել են Ադրբեջանի կողմից, նրանք մարդիկ են, ովքեր մեր ազգային ազատագրական պայքարի ակտիվ դերակատարներ են եղել, մեր պետականության կերտման եւ հետագայում պետության համար կարեւոր ինստիտուտների ստեղծման հիմքում են եղել, եւ բնական է, որ նրանք ճշտում են դարձել Ադրբեջանի իշխանությունների համար, այսինքն այն ինչ այնտեղից հնչում է բավականին բնական է թվում։ Հիմա մյուս կողմից ինչ ունենք Հայաստանի իշխանությունների համար, այդ նույն մարդիկ, ու դա ուղղակի զուգադիպություն չէ, դա բնականաբար փող կապակցվածություն է, բնականաբար նրանք մարդիկ են, ովքեր գիտեն ինչ է պետության գինը, ինչ է անկախության գինը, ինչ է անվտանգության գինը, նրանցից շատերը այսօր դիրքավորված են դիմադիր դաշտում եւ պայքարում են թույլ չտալու մեր երկրի հետագա անկումը, եւ բնականաբար զուտ որպես անդիմախոս եւ իշխանության համար գաղափարական հակառակորդներ, նրանք անընդհատ գտնում են նաև Հայաստանյան իշխանությունների թիրախավորման տակ, եւ այս տեսանկյունից ևս հայաստանյան եւ ադրբեջանական իշխանությունների մոտեցումները այդ հարցում ցավալիորեն ներդաշնակ են, եւ նաեւ որոշակի անհանգստություն է երկրում ստեղծել, որ այդ մարդիկ ադրբեջանական պահանջով կարող են այստեղ իրավական հետապնդման ենթարկվել։ Իհարկե, ես մեր երկրի պարագայում դա, այսպես ասեմ, ինչ որ բացառիկ դեպք չի կարող լինել, որտեղ այս իշխանությունը իր քաղաքականությամբ այդպիսի բազմաթիվ դեպքեր է ցույց դրել։ Այսինքն չեք բացառում, որ մարտնակիցները պատերազմը կարող են։ Իհարկե չեմ բացառում, այս հայաստանյան իշխանությունները ատում են այն ամենը, ինչ որ կապված է մեր երկրի հերոսական ճանապարհի կամ պատմության հետ, կլինեն դրանք ինստիտուտներ, կլինեն դրանք դերակատարներ, այնպես որ այս տեսանկյունից ադրբեջանական այդ պահանջը ավելի կամ դրա իրացումը ավելի հավանական եմ համարում, քան այլ պահանջները, որոնք դրվում են Հայաստանի առաջ։ Իդեպ, երբ որ դուք ասում եք, որ հերթական նախապայմանը իջեցրել, այդ մեկ նախապայմանը չի մենակ իջեցրել, Ադրբեջանը վերջին մեկ ամսում շատ ավելի կոշտ խոսում է մեր երկրի ապա ռազմականացման մասին։ Չէ, շատ ավելի պարզ ասենք, Ադրբեջանը փորձում է հասնել մի իրավիճակի, որտեղ նվազագույն զորքեր եւ տեխնիկան միջոցներ արձանագրված կլինեն եւ հնարավորություն կունենա Հայաստանի նկատմամբ նաեւ անվտանգային տեսանկյունից վերահսկողություն իրականացնել։ Ավելին, Ադրբեջանում շատ ավելի խորը սկսել են խոսել 90-ականների պատերազմի անհետ կորածների մասին, փորձում են Հայաստանին նաեւ թիրախավորել այդ տեսանկյունից, որ Հայաստանը թաքցնում է մասսայական գերեզմաները եւ այլն։ Իհարկե, այս թեման Հայաստանյան այս իշխանությունը բնականաբար փորձում է եւ փորձելու է դնել այն մարդկանց ուսերին կամ պատասխանատվության, որոնք արդեն իսկ Ադրբեջանի կողմից որպես պատերազմի հերոսներ կամ ակտիվ մասնակիցներ
ներկայացվում են, այնպես որ Ադրբեջանը անընդհատ սպասում է իր պահանջների հերթական ընդունմանը Հայաստանի իշխանությունների կողմից, բայց դա նրան չի բավարարելու, բնականաբար անընդհատ նրանք հանդես են գալու նոր նախաձեռնություններով, նոր նախապայմաններով, որոնք հայաստանյան իշխանությունը, ինչպես ժամանակն է ցույց տվել, հատկապես վերջին 4 տարիները, ինչ-որ փուլում ընդունելու է։ Գիտենք նաև, որ հայկական կողմը առաջարկել է մինչև նոյեմբերի վերջ արդեն ստորագրել խաղաղության պայմանագիրը, որոնք այն կետերը, որոնք համաձայնացված են։ Դա իրատեսական համարում ենք։ Ադրբեջանը սրետ կապված ունի վերապահումներ, դա արտահայտվել է նրանց ղեկավարի հրապարակային հայտարարությամբ։ Հաշվառվում նաև այն հանգամանքը, որ ադրբեջանական պահանջատիրությունը անընդհատ աճում է, բնականաբար նրանք այս պահին չեն փորձելու գնալ արագ փաստաթղթի ստացմանը, որտեղ համարում են, որ այս իշխանության պարագայում իրենք կարող են հասնել այլ իրենց համար առավելապաշտական այլ մոտեցումների իրացմանը, և դրանով պայմանած Ադրբեջանը դրան չի գնալու։ Բայց մյուս կողմից էլ պետք է նշել, որ միջազգային փաստաթղթերը որպես կանոն ստորագրվում են կամ ամբողջացվում են, երբ որ դրա բոլոր կետերի շուրջ լինում է համաձայնություն։ Դրա համար Ադրբեջանը այս տեսանկյունից բացի իր ակնկալիքներից նաև հղում է անում այնպիսի միջազգային պրակտիկային, որը ընկալման առումով ցավալիորեն շատ ավելի ընդունելի լինում դրսի համար, քան այն, ինչ որ ներկայացնում է Հայաստանը։ Իդեպ Հայաստանի իշխանությունը մեկ այլ վտանգավորը բան է արել, որը կապված է այդ սահմանազատման կանոնակարգի հետ, որոնք սահմանադրական դատարանը իր խարիտարակ որոշմամբ հաստատեց, այնտեղ էլ այդ հատվածականությունը դրված։ Այսինքն Ադրբեջանի համար հնարավորություն է ստեղծված, ինչպես Կիրյանցի դեպքում եղավ, վերցնել սահմանի տարբեր հատվածներ, 10-15 կարևոր չէ այս տեսանկյունից, տեխնիկական հարցը, համաձայնեցնել, հասնել հաջորդին։ Եթե կան հասնեն մի կետի, որտեղ կարող են առաջանալ արդեն Հայաստանի համար կարևորություն ներկայացնող ուղղություններ, եւ Ադրբեջանը չհամաձայնվի, փաստացի մնացած այն հատվածները, որոնք միջև այդ արած կլինեն, դրանք համարվել են ուժի մեջ մտած, եւ կարող է ստացվել մի այսպիսի իրավիճակ, երբ որ Ադրբեջանը իր կողմից օկուպացված տարածքների ուղղությամբ սահմանազատում չի իրականացնի, դիտմամբ պրոցեսը տապալի, հետագայում Հայաստանը կանի կոտրած դաշտակի առաջ, կստացի, որ Ադրբեջանի համար նախընտրելի բոլոր ուղղություններում իրականացվել է սահմանազատում, բայց այնտեղ, որտեղ ադրբեջանական կողմը ներթափանցում ուներ, օկուպացիայի դրսևորումներ ուներ 90-ականներին կամ 20-24 ժամանակահատվածում, Ադրբեջանը չի իրականացնում, և Հայաստանը, ինչպես մնացած մյուս դեպքերում, ինչպես 2018 թվականից հետո է եղել, կհայտնվի թակարդում կամ ճարչում, որը եւս մեկ հարված կհասնի մեր պետությանը կամ պետական ծառայության հատվածները, քանի որ դուք տեղանքին ավելի լավացան, թե 90-ականներին մենք ունենք սահմանագծի տարբեր ուղղություններով, բայց եթե վերցնենք օրինակ Տավուշը, որտեղ իրականացվեց այսպես կոչված սահմանազատումը, նույն այս իշխանությունը հայտարարում էր, որ իրենք հանձնում են տարածքները, բայց դրա դիմաց իրենք ակնկալում են ստանալ Տավուշի 32 բնակավայրերի տարածքային խախտումների կամ հատումների հետ կապված ադրբեջանական զիջումները, ինչի մասին է խոսքը, Հայաստանի իշխանությունն ինքն էր հայտարարում, որ Տավուշի, միայն Տավուշի մարզում կան 32 բնակավայր, որոնց տարբեր հատվածներ այս կամ այն չափով գտնվում են ադրբեջանական օկուպացիայի տակ։ Բայց ինչ տվեց մեր ժամանակը, տվեց այն, որ փաստացի Հայաստանի իշխանությունը զիջեց հերթական տարածքները Ադրբեջանի, բայց այդ 32 բնակավայրը որևէ ձևով չստացան այն տարածքները, որոնց նկատմամբ Ադրբեջանը ունի վերահսկողություն։ Դեռ չեմ խոսում 20-24 ժամանակահատվածի կամ 23 ժամանակահատվածի մասին, երբ որ Ադրբեջանը տարբեր գործողություններով մուտք գործեց Վարդենիսի հատված, Ջերմուկի հատված, Սևլի, Ճիշխանասար, Ծղուկ, Տեղգյուղ, Ներքին Հանդ եւ այլն, այսինքն բավականին մեծ ցանկ է, որտեղ Ադրբեջանը վերջին 3-4 տարիների ընթացքում է իրականացրել օկուպացիա, եւ փաստացի ունենք բավականին ցանալ իրավիճակ։ Եթե իշխանական պատգամավորները բարբերաբար իրենց զույգներում վստահեցնում են, ասում են, չգիտենք երբ, բայց Ադրբեջանը վստահաբար հետ է գնալու այդ տարածքներից։ Դեք Հայաստանի իշխանության որևէ ներկայացուց չի կարող մեր հասարակության համար դառնալ օբյեկտիվ ինֆորմացիայի աղբյուր, որովհետև սկսած նրանց քաղաքական առաջնորդից
ում խոսքը մեկ շաբաթվա կամ երկու շաբաթվա ընթացքում կարող է լրիվ հակառակ ձևով փոխվել կամ ասել մի բան անել ճիշտ հակառակը, նույնը վերաբերում է նաև մյուսներին, եւ այս իրավիճակում չեմ կարծում, որ նրանց հավաստիացումները որևէ արժեք են ներկայացնում իր քաղաքացիների համար։ Պարոն Աբրամյան, նաև ձեր թույլտվությամբ խոսենք վերջին շրջանում քաղաքական ամենաշատ քննարկվող թեմայից։ Գիտենք, իշխանական պատգամավորները ստորագրավակ նախաձեռնեցին, արտահայտության նախարարին հեռացրեցին, հիմա նոր նախարարի թեկնածուների փնտրտուքի մեջ են եւ վստահ են, որ իրենց կուսակցությունից հենց մեկը, իշխանական պատգամավորներից հենց մեկը պետք է նշանակվի, իսկ հիմնական թեկնածուն Արփի Դավոյանն է, ինչպես գիտենք, որը առհասարակ չունի իրավաբանի կրթություն։ Դուք նրան որպես թեկնածու տեսնում եք։ Գիտեք, իշխանության նպատակն է եւ նա իր կադրային քաղաքականության ցույց է տվել ամբողջական համակարգը կուսակցական հիմքի վրա կառուցելն է։ Սա չի վերաբերում այն քաղաքական պատասխանատվություն ներկայացնող պաշտոնին, դա վերաբերում է առհասարակ, եւ այս տեսանկյունից կարծում եմ որևէ նոր բան տեղի չունեցել։ Ինչ վերաբերում է կոնկրետ արդարադատության կամ մեկալ նախարարություն տեղող իրավիճակին, ապա անկեղծ ասած դա ինձ այդքան հետաքրքրող հարց էլ չէ, որովհետեւ եթե մի իշխանության գլխին Նիկոլ Փաշինյանն է կամ խորհրդարան ներկայացված այդպիսի որակային դեմքերով, ապա արդեն դրիվ երկրորդական է դառնում, թե այս կամ այն պաշտոնում իշխանությունը ինչ խարդավանքներ է լուծում կամ ինչ միջոցով ինչ խնդիր է լուծում, դրանք բացարձակապես հետաքրքրական չեն։ Հիմա այսքան ստացվում է, որ ցանկացած պաշտոնին դրելիս որևէ անձի մասնակիտական հմտությունները, թե որքանով է նա համապատասխանում այս կամ այն պաշտոնին, դա հաշվի չի առնում, բացառապես կարևոր է իշխանության ներկայացուցիչ լինելը։ Եթե այդ իշխանության գլխում գտնվող անձը չունի բարձրագույն կրթություն, կարծում եմ այդ կրթական մասնագիտական որակական հարցերը արդեն ակնհայտ է, որ չեն կարող որևէ առաջնահերթություն ներկայացնել։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, զրույցի համար։